Վիլսոնի գերեզմանի մոտ կայացած հիշատակի արարողությանը ներկային Ամերիկահայ համայնքի ազդեցիկ կազմակերպությունների ներկայացուցիչներ, հասարակական և քաղաքական գործիչներ, ովքեր գնահատականի խոսքն են ասել այդ նախաձեռնությանը, նաև շեշտել, որ այն պետք է ունենա քաղաքական գործողություններով շարունակություն։ Դաշնակցության բյուրեի անդամ Վիգեն Հովսեփյանի կարծիքով այդ ելույթին պետք է հաջորդեն կոնկրետ քայլեր և գործողություններ։ Նախակա այսօր պատվեց Հայաստանի և հայության ամենեմեծ բարեկամներն Ուդրով Ուիլսոնի հիշատակը, և խորին, որ այս մեկը շատ թիկուկ է, մանավանդ ավրիլյան օրերուն, երբ մենք մեր ցեղասպանության զոհերը հիշատակենք և մեր վահանչադիրությունը վերանորոգենք։ Թիկուկ է այն իմաստով նաև, որովհետև նախագահ Ուիլսոնը ոչ թե միայն առհասարակ հայության բարեկամ եղած է և հայության իրավունքներով տարաբաց է, այլ և անիկա ձևով մը գնկահայրը մէ այն ինչի, որ մենք ոչենք Ուիլսոնյան Հայաստան, որ արդեն մեծն Հայաստանի քաղաքարի առաջին հանքրվանն է։ Եվ այս իմաստով այս սիմբոլիզմը, նախագահի այցելությունը Ուիլսոնի թամբարանին, մենք մեծապես կգնահատենք։ Պարզապես պետք է հուսալ, որ այս սիմբոլիզմին հաջորդեն ավելի գդրուկ քայլեր, ավելի հաստատագամ քայլեր, որպեսզի նաև ինչու չէ նախագահը մեր երկրի քաղաքականություն և ուղղությունը տնե վահանչադիրության նաև ուղղության վրա, որ մեր պապակն է, մեր ցանկությունն է և բնականաբար մեր վրժագամությունն այդ ուղղությամբ է։